Ողջույն սիրելի ընկերներ, սիրելի հետևորդներ, այսօր ցանկանում եմ պատրաստել յուրահատուկ համեղ լոլիկներ կորեական բաղադրատոմսով, ինչ է մեզ անդրաժեշտ։ Ես վերցրել եմ կիլոգրամ ու կես լոլիկ, ջուր 60 գրամ, աղ 2 ճաշիկ թալ, շաքարավազ 6 ճաշիկ թալ և ձիթայուղ 100 գրամ։ Եվ անդրաժեշտ է մեզ կացաղ 50 գրամ 9%-անոց, հարկավոր է 1 չիլի պղպեղ, մաղադանոս և 10 սատամիկ սխտոր։ Մեզ հարկավոր է նաև 1 տակտեղ, կարմիր տակտեղ։ Անցնենք պատրաստելուն, մեզ հարկավոր է աման, որտեղ պետք է պատրաստենք սոուսը։ Սոուսի համար, ինչպես ասացի, լցնում ենք ջուրը, ավելացնում ենք ձիթայուղը, բուսական յուղը, ավելացնում ենք 6 ճաշիկ թալ շաքարավազ և ավելացնելու ենք 2 ճաշիկ թալ աղ։ Ասեմ, որ շատ համեղ սոուս է ստացվում, ավելացնում ենք նաև խնձորի քացախ, իմա ասեմ, որ տնական քացախ է, եթե չունեք տնական, կարող եք սովորական քացախ օգտագործել 9%-անոց։ Այս ամենը լավ խառնում ենք, որպեսզի ստանանք միասեր զանգված։ Սոուսը պատրաստելուց հետո հարկավոր է քերիչով անցկացնել տաք տեղը։ Կարմիր տաք տեղը կանցկացնենք քերիչով, իսկ չիլի պղպեղը կկտրատենք մենք դանակով, մանր, բարակ, գեղեցիկ։ Եթե կծուի սիրահար եք, կարող եք շատ չիլի ավելացնել, քանի որ մենք այդքան էլ չենք սիրում, մի փոքր քիչ ավելացնենք, կարող եք կես ավելացնել, կարող եք 2 հատ ավելացնել։ Այս ամենին ավելացնում ենք սխտորները, ավելացնում ենք, ինչպես ասացի, 10 ատամիկ սխտոր, եթե սխտոր այդքան էլ չեք սիրում, կարող եք մի փոքր քիչ ավելացնել, բայց ասեմ, սխտորի համը յուրահատուկ է ստացվում։ Այսքանը 2 չափաբաժին եմ ես պատրաստում, դուք կարող եք պատրաստել 1 չափաբաժինով։ Ասեմ, որ շատ համեղ են ստացվում, գող կմնան ձեր տան անդամները, նաև ձեր հյուրերը։ Այս ամենը պետք է լավ խառնել, որ ստանանք միասեր զանգված։ Վերցնում ենք մաղադանոսը և մանր կտրատում ենք։ Ես ավելացնում եմ 40 գրամ մաղադանոս, կարող եք նաև ավելացնել 40 գրամ սամիտ, այս պահին ես չունեմ սամիտ, այդ իսկ պատճառով կավելացնեմ միայն մաղադանոս։ Վերցնում ենք լոլիկները և բաժանում ենք մասերի, եթե լոլիկները մեծ են, կարող եք բաժանել 4-5 մասի, եթե փոքրիկ լոլիկներ են, ապա կարող եք բաժանել 2 մասի։ Վերցնում ենք տարան, որտեղ պետք է մենք պատրաստենք, շարում ենք ըստ հերթականությամբ մեր լոլիկները, այնուհետև ավելացնում ենք սոուսը, քիչ-քիչ ավելացնում ենք սոուսը, այնուհետև պղպեղը, սխտորը և ավելացնում ենք կանաչին, մաղադանոսը, շերտ-շերտ նորից կրկնում ենք գործողությունը երկրորդ անգամ։ Պետք է շերտ-շերտ ճարել լոլիկները, մաղադանոսը, ինչպես ասացի, սոուսը և մեր չիլի պղպեղը, սխտորը և տակտեղը։ Շատ ախորժելի տեսք է ունենում, շատ համեղ է լինում, շատ համեղ է ստացվում։ Այս ամենը պատրաստելուց հետո դնում ենք սառնարան 7-8 ժամ, այնուհետև զարմացնում ենք մեր հյուրերին և տան անդամներին։ Տեսեք, որքան շքեղ, որքան գեղեցիկ տեսք ունի։ Ես ուղղակի նկարահանելու համար եմ այսպես լցրել, դու կարող եք լցնել ապակետարայի մեջ, փակել բերանը և նոր դնել սառնարանում։ Ահա ես լցրել եմ ապակետարայի մեջ, այսպես էլ կդնեմ սառնարանը, 7-8 ժամ անցնելուց հետո կօգտագործեմ։ Դե ինձ սիրելիներս, հուսով եմ ձեզ դուր եկավ, դուք նույնպես կփորձեք, կգրեք ինչպես ստացվեց ձեզ մոտ, այսօր էլ այսքանը, ցտեսություն, ինչ նոր հանդիպում։